Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի հետևորդներ, այս պահին Սքո Մատյանը գրառում է կատարում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Շատ ցավալի իրադարձություն է, ես պատվեմ ունեցել թե նախագահի, թե արտգործ նախարարի հետ հանդիպում ունենալ և մեր երկրի համար և տարածաշրջանի համար շատ ակտիվ աշխատանք և ջանքեր էին իրենք դնում և իրոք շատ ցավալի է, ցավակցում եմ բարեկամ երկրի ժողովրդին այս շատ անսպասելի ու անհասկանալի իրադարձության հետ կապված, ու պետք է ասեմ, որ արդեն երևի գիտեք, որ նախատեսվում էր նաև նախագահի այցը Հայաստանի Հանրապետություն հաջորդիվ, և դա մեր համար շատ կարևոր էր, ու հիմա մենք նույնպես ցավում ենք ողբերգության հետ կապված։